Թեկուզ խաղի տեսքով, որը տեղի կատարից, որ մենք մտածենք, իսկ եթե խաղ չլիներ նույն բանը, ինչ հոգեբանական խնդիրներ կարող է ունենալ երեխան։ Ուրեմն եթե խաղ չի, հա, մեզ կարող են ասել, որ դա խաղ է, իսկ եթե խաղ չի, ուրեմն հոգեբանական նախ մենք առաջի հերթին մենք պետք է խոսենք նրա մասին, որ դա երեխային շեղերն է տարածել, նյութեր տարածելն է, որը որ ինչ-որ բաներ տարածելն է, որի հետ որ երեխան դեռ ինքը պետք է մեծանա եւ ինքը ընտրի։ Ով է ասում, հա, որ ասենք թե նայած ով ինչ օրիենտացիա ունի, մեծ տարիքում դա իր անձնական գործն է, բայց 10 տարեկան, 12 տարեկան, մինչև 16 տարեկան երեխայի այդ անձնական գործը չկա, կա երեխայի իրավունքների ոտնահարում եւ խախտում, ըստ իս։ Երկրորդը, երեխային տանելով այդ տեղերը մենք ինչ ենք տեսնում, որ նա ունենում է, նա դառնում է մի մարդ, որը վերադառնում է իր ընտանիքը, որը այլ արժեքների է դավանում եւ ընտանեկան խռովությունները շատ եւ շատ շատանում են, երբ որ երեխան, ասենք թե երեխայի համար խաղերը այդ տիպի նորմալ խաղեր են, բայց իր ծնողի համար այդ տիպի խաղերը նորմալ չեն եւ այդ խաղերը կիրառելով հանդերձ առաջի հերթին պետք է հարցնեին ծնողներից, արդյոք ծնողները, որոնք երեխայի ներկայացուցիչներն են, իրենք ընդունում են, եթե մենք խոսում ենք խաղի մասին, այդ խաղերը թող ոչ։ Եթե երեխան մի քանի անգամ խաղում այդ խաղը, այդ տիպի խաղերը դա դառնում է իր համար նորմալ, որը ստեղծում է անջրպետ եւ ընտանիք երեխա, տրադիցիա երեխա, տատիկ-պապիկ երեխա հարցում գոյանում է շատ մեծ կոնֆլիկտ։ Կոնֆլիկտ նաեւ զարգանում է կոնֆլիկտը նաեւ իր հասակակիցների հետ, որովհետեւ բոլորը չեն, չէ՞, այդ խաղերը խաղում եւ մենք պետք է հասկանանք, որ այդ խաղասվածը պետք է մաչիլի լինի ցանկացած երեխայի համար։ Եթե մի երեխան սովորում մի խաղի, նա իր հասակակցի հետ չի կարող այդ խաղերը խաղալ եւ նա արդեն ստիպված է լինում ինչ որ մի հատ փակ խմբի ներկայացուցիչ դառնալ փոքր տարիքից։ Ստեղ ըստ իս ուրեմն մենք անընդհատ ինչի մասին ենք խոսում, մենք խոսում ենք ազատության մասին, մենք խոսում ենք այդ Թավշյա հեղափոխության մասին։ Թավշյա հեղափոխությունը ակնկալում է, որ ցանկացած քաղաքացին, ազատ եւ անկախ քաղաքացին, նա պետք է ունենա բոլոր ազատությունները, մանավանդ ընտրության ազատությունը, հա։ Մեզանից ամեն ինչը կարող են գողանան, տանեն, մենք կարող ենք կորցնել բացի մեր ընտրության իրավունքից։ Իսկ ստեղ, երբ որ երեխային պարտավորեցնում են ինչ-որ խաղեր, հա, առաջարկում են ինչ-որ բաներ, իր ազատ քաղաքացի զարգանալը եւ ազատությունների մեջ մեծանալը, դա արդեն վտանգվում է։ Մենք պետք է նաև դա հասկանանք, եթե ինքը չի ընտրել դա, ինչ-որ մի բան, այլ իրան, ասենք թե այնպիսի մի բան, որը, դե գիտեք, իր համենայն դեպս ծնողների եւ պապերի համար նորմայից դուրս է, մենք չենք կարող խոսել երեխայի ազատ զարգացման, ազատության մեջ զարգացման մասին եւ ազատ եւ քաղաքացի դառնալու մեջ։ Ուրեմն նաև ես կուզենայի ասել, որ գիտեք, մենք եթե ունենայինք հիմա մեր մեջ ազգագրագետ, նա մեզ երևի կպատմեր ազգագրետական տեսակետից, թե ինչ խաղեր էին ավելի դյուրին հայ երեխայի համար։ Չէ, մենք կարող ենք ասել, որ ազգային ժամանակ է շատ լավ զարգանում, երբ որ նա նորը վերցնելով հանդերձ տրադիցիան պահում է։ Ես տեղ տեսնում եմ, որ մեզ համար մեր տրադիցիաների մեջ մենք շատ, գիտեք, այն ինչ որ աշխարհը կարող է վերցնի իր համար, մենք այնքան քչականակ ենք, որ մենք չենք կարող ոչ մի, ինչ ասեմ, ոնց ասեմ, որ ճիշտ լինի, հա, ոչ մի կյանք մենք չենք կարող զոհաբերել բառն է գալիս, բայց կարող է ինքը շատ խիստ է այս պահին եւ մենք չենք կարող ոչ մի կյանք տալ իբրև զոհաբերություն, հա, ես նկատի ունեմ կյանք ասելով հոգեբանական առումով, դրա համար մենք շատ քիչ ենք, մենք պետքա բոլոր այդ ներամուծությունները, որոնք գալիս են արևմուտքից, մենք պետք է շատ զգուշորեն կիրառենք, որտեղ այն ինչը որ հարիր կարող է լինի շատ ազգերի համար եւ ինքը անցնի շատ հանգիստ մեզ համար նա կարող է լինի շատ ցավոտ։ Նաև ես ուզում եմ, այսօր մենք խոսում ենք խաղերի մասին, նաև ես ուզում եմ ուրիշ խաղերի մասին ասել, անպայման, որ տեսեք նաև ասենք թե շատ ֆիլմերում
նույնպես մենք անընդհատ տեսնում ենք այդ կարգի, հա, այդ խաղերի ինչ որ արտացոլումները, երբ որ տղամարդ դերասանը շատ հանգիստ կարող է կնոջ դերը կատարի, հա, եւ դա դառնում է ինչ որ ծիծաղելու առարկա, բայց էլի երեխան նայում է եւ դա արդեն իր մեջ սկսում է մտնել իբրև նորմա, հա, էլի մենք պետք է սպասենք, որ դառնա չափահաս եւ ինքը որոշի նա ոնց է շարունակելու ապրել։ Ես շատ ուրախ կլինեի, եթե մենք նաև Թամարայի հետ եւ ես, հա, որ մենք ստեղ նստած ենք, նաև այդ LGBT-ի ներկայացուցիչներից որևէ մեկը լիներ, որ չստացվեր միակողմանի զրույց։ Ես կուզենայի, որ դա եթե դժվար չի լինի, գուցե մի օր էլ այդպես մենք ունենանք զրույց եւ չստացվի, որ միակողմանի է, հա, որ մենք իրանց էլ լսենք, որ տեսնենք իրենց արժեքները որտեղ են, ոնց են իրենք մտածում, որ չստացվի, որ մենք միակողմանի ենք։ Դա կլիներ շատ լավ, եւ ես Լիանա ջան, ես ձեզ եմ նայում, որ մենք կարողանանք հասկանալ, ես իհարկե իբրև այցելուներ ունեմ այդ կարգի մարդիկ, բայց մի բան իբրև այցելու, մի բան իբրև հասարակական գործիչներ շատ լավ կլիներ, որոնք իրենց տեսակետները սկսեին մեզ բացատրել, հա, իրենք ոնց են նայում, ոնց են տեսնում, ոնց են դիտարկում, լավ է, լավ չի, եւ իհարկե մենք իրենց կասենք, որ դա ինչ որտեղ է կարգի խաղերը, մենք կարող ենք ընկալել, հասարակությունը համենայն դեպս կարող է ընկալել իբրև քարոզ, հա, եւ դա մենք չենք կարող լավ ընդունել։ Եվ մի բան էլ անպայման ուզում եմ ասել, որ եթե լիներ եկեղեցու ներկայացուցիչը, համարում եմ, որ այդ կարգի բաները իրանք ուղղված են, բայց դա իհարկե իմ թեման չի, դա եկեղեցիականի թեման է, ուղղակի ես չեմ կարող դրա վրա անցնել եւ չասել դրա մասին, դա համարում եմ, որ եկեղեցու նկատմամբ սա շատ լուրջ ակցիա է, որովհետեւ թե Աստվածաշունչը, թե բոլոր կրոնները չեն ընդունում նմանատիպ վերաբերմունք, ոչ թե վերաբերմունք, դա չի ընդունվում, հա, այն ինչը որ հիմա շատ մեծ շարժում է դառնում աշխարհում եւ մեզ համար դա եւս պետք է լինի շատ լուրջ, որովհետեւ էլի գալիս է մեր քիչականակությունը, մեր տրադիցիաները, այն մի բանը, որ հայ ազգը եթե մնաց եւ ես չպետք է դրա մասին ասեմ, իսկ դրա մասին գիտեն բոլորը, դա շնորհիվ հավատի եւ շնորհիվ եկեղեցու։ Խնդրեմ։